Երեխեք ջան, առավոտ շուտ, քնից նոր եմ հելել։ Մի հատ սուրճ դրեց Սերոժը, ես ու Սերոժը խմեցինք։ Ինչ ա խոսում, ինչ ա։ Այսօր վերջապես մի հատ կոֆե ա դրել, երեխեք։ Ու հիմա ինքը պատրաստվում է։ Ու հիմա ինքը պատրաստվում է գնա աշխատանքի, արդեն պատրաստ է։ Ու ես տանը տնային գործերով Ողջույն եւ ցտեսություն։ Բարի լույս հաջող։ Ու ես տանը տնային գործերով, երեխեք ջան, նենց որ տեսնենք, այսօր վերջապես պիտի խմորեղենս թխեմ։ Վերջապես էլ ես։ Երեք օր ասում եմ։ Հա, ինչ անենք, էդ դա։ Դե ասա, քեզ բարի աշխատանքային օր կյանքս։ Այո, ես գնամ, տեսնեմ ոնց եմ անում շուտ, սաղ գլխառատ անվեցեմ, իրավ։ Չէ, դու գլխառատ մերա, դու տեղ տեղին արա, արի։ Այդպես երեխեք ջան, ես էլ հոգնած եմ, որ ալարեմ, ալարեմ։ Մեզ շտապ անհապաղ անհապաղ հանգստա պետք։ Ես էլ երեխեք ջան, էտա հագնվեմ ու անցնեմ իմ գործերին, որովհետև երեկոյան Սերոժը թեյ մե, ես կո մենք կո։ Հե։ Նայ։ Ահա, տեսեք երեխեք ջան, ռեկետորն եկավ։ Դու բա հավաքած փող չունես։ Ես ձեն չհանեցի, ես ձեն չհանեցի, փող չուզեցի, բայց ռեկետորն եկավ։ Ինչ ես ուզում։ Իներո։ Ինչի համար։ Պալողոշալին։ Հլարիկանի կողը։ Կրոմոս մրոմոս չարեմ։ Ահա, երեխեք Դե դուք մեր որդի խոսացեք, ես գնացի։ Հաջող, կյանք, հաջող։ Քանի անգամից է։ Հաջող, հաջող, հաջող։ Նապաստակս։ Всё։ Անցանք գործի, Նորո։ Այսօր ինձ օգնելու ես։ Օքեյ։ Մի բան որ պետք լինի կանես, չէ՞։ Խանութ պետք լինի կեթաս, չէ՞։ Всё, երեխեք ջան։ Դե ես անցնեմ գործի, ընթացքում էլի կմիանանք, որովհետև Սերոժը զալում թե ա խմե, ես ինչ արե։ Lo voy a vender por 50 céntimos. Է, մի խոսքով, երեխեք ջան, մեր օրը համարում ենք սկսված։ Հա, ու այսօր ապրիլի 1-ն է, շնորհավոր բոլորիդ ապրիլի 1-ը։ Всё, ուրախ գարնանային օրեր բոլորիդ, երեխեք ջան, գնացինք։ Դե ինչ երեխեք ջան, ոնց տեսաք ես արդեն փոխվեցի ու հիմա անցնեմ իմ տան գործերին, տեսնեմ ինչ եմ անում, որովհետև այսօր լիքը գործեր ունեմ անելու, ասեցի տնային գործերս վերջացնեմ, որ անցնեմ խոհանոցային գործերից, մինչև Սերոժի գալը։ Սերոժը հենց եկավ, արդեն պիտի գնանք գնումների։ Հենց որ հիմա մի հատ տանս գործերը վերջացնենք ու անցնենք մնացած գործերին։ Այսօր լիքը բան ունենք անելու, երեխեք ջան։ Իրար հետ։ Գնումներ ունենք անելու, տեղեր ունենք գնալու, մի խոսքով զատիկը մոտենում է։ Պիտի այդ ամեն ինչին հասցնենք պատրաստվել, որովհետև մեր մոտ խանութները արդեն փակելու են։ Հիմա ասի ձեզ ասեմ ինչ եմ անելու։ Անջատեմ, վերջացնեմ այդ ամեն ինչը ու հետո նորից կմիացնեմ, երեխեք ջան, հետագա անելիքներս ցույց տալու համար, որ ասեմ ինչ եմ անում, ինչ չեմ անում։ Մի խոսքով, ինչ անում ենք միասին։ Ու կարող է պատահի մոտիվացնեմ, դուք էլ սկսեք ձեր զատիկի պատրաստությունը, ձեր ամեն ինչ, երեխեք ջան։ Հենց որ ով որ ապրում է Եվրոպայում, գիտի, որ խանութները փակվելու են շուտ, ու պիտի նախապես այդ ամեն ինչը անես, գնես, դնես տանդ մեջ, որպեսզի վաղը չկանգնես փաստի առաջ։ Ու հիմա նույն բանը մենք պիտի անենք, այսօր պիտի գնանք գնումների, որպեսզի վաղը տեսնենք մի բան պակասա, հնար չենք ունենա առնելու։ Դրա համար նախապես ամեն ինչը անում ենք, թողնում ենք ու հանգիստ խղճով գնում ենք դեպի շաբաթ օր։ Բա, այդպես երեխեք ջան։ Լավ, շատ խոսացի, գնացի աշխատանքի։ Երեխեք ջան, հիմա էլ արդեն ոնց տեսնում եք, անցա խմորեղենի պրոցեսին։ Կաթսաս արդեն պատրաստել եմ, տակը թղթերը դրել եմ, քանի ձվանոց որ անում եմ, այդքան տակը ես թուղթ եմ դնում ու որպեսզի դնեմ գազ օջախին կամ գազի վրա, ինքը տակը չվառվի։ Այդ այդպես, կողքերը յուղապատել եմ կաթսայի։ Հիմա պատրաստում ենք 6 ձվանոց բիսկվիտ, որի մեջ գնում է 1 բաժակ ալյուր, այդ նույն բաժակի քանակությամբ գնում է շաքարավազ։ Հիմա կառանձնացնեմ, դեղնուցը կդնեմ շաքարավազի հետ, ինքը միքսերը կհարի, այն մյուս միքսերովս էլ ես կհարեմ սպիտակուցը, որպեսզի պատրաստեմ բեզե։ Պատրաստելուց հետո այդ երկու մասսաները խառնում ենք իրար, սպիտակուցն ու դեղնուցը, լավ խառնում ենք, ցույց կտամ։ Ու հետո ավելացնում ենք մի բաժակ ալյուրը ու ուղարկում ենք ջեռոցի մեջ։ Всё, այս ամեն ինչը շատ հեշտ, հասարակ ու հասանելի երեխեք ջան, նենց որ ոչ մի բարդ բան չկա։ Այս էլ փխրեցուցիչն է, որ պիտի լցնենք, ավելացնենք խմորին, որպեսզի խմորը ստացվի փափուկ։ Հիմա գնացինք ձեռքերներս լվանանք ու անցնենք առաջ։ Մարդ կա իրար հետ է անում երեխեք դեղնուցն ու սպիտակուցը, բայց ես մամայիցս սովորել եմ ու միշտ տենց ենք անում, առանձնացնում ենք թե դեղնուցը, թե սպիտակուցը։ Ստեղ հիմա, հիմա ստեղ մի հատ, ահա, ոնց որ թե մեջը բան կար, բայց չէ։ Всё, երեխեք ջան, ստեղ լցնում ենք սպիտակուցը, ստեղ լցնում ենք, չէ, ստեղ սպիտակուցը, ստեղ դեղնուցը։ Չէ, գնաց։ Ինքը մի քիչ ջանջալ գործ ա լինում առանձնացնելու ընթացքում, բայց ոչինչ։ Այ, այսպես ինչքան սպիտակուց ունենք, քանում ենք։ Օպա։ Ես այստեղ։ Այս պրոցեսն ա մի քիչ դանդաղ ստացվում, բայց ընդհանուր արագ ա լինում։ Ոչ մի պրոբլեմ, ոչ մի խնդիր։ Մենակ ուշադիր կլինեք, որ դեղնուցը հանկարծ չպայթի ու գնա սպիտակուցին խառնվի, որովհետև հետո բեզեն պատրաստելը մի քիչ դժվար ա լինում, բեզեն լավ չի լինում։ Հիմա ավելացնենք կես բաժակ շաքարավազը դեղնուցին, իսկ մնացած կես բաժակ շաքարավազը քիչ-քիչ կավելացնեմ սպիտակուցին, երեխեք ջան։ Տղես, ի՞նչ ես ուզում։ Երեխեք ջան, հիմա այստեղ կլցնեմ կեսը շաքարավազի։ Կմիացնեմ, որ ինքը իրանով հարվի, խառնվի։ Ես էլ ձեռքով եմ խփում, որովհետև եթե դնում եմ սրա վրա, բեզեն այդքան լավ ինքը չի հարում, իսկ ես պիտի ամբողջ անկյուններով իրան հարեմ, դրա համար բեզեն հարում եմ ձեռքով, իսկ սա դնում եմ սրա վրա։ Երեխեք ջան, հիմա բեզեն որ ասենց անենք, ինքը պիտի չթափի։ Պինդ բեզը պիտի լինի, նշանակում է ձեր բեզեն արդեն պատրաստ է։ Ու հիմա մի հատ սրա կողքերը հավաքենք, միացնենք, ինքը մի պտույտ էլ տա, որովհետև սրա համար եմ ասում, որ կողքերն ա շփում, կողքերը դու չես կարող, ինքը չի վերցնում։ Դրա համար Ես բեզեն ձեռքով եմ անում, որպեսզի հավասար խփեմ։ Այ հիմա ինքը արդեն մի հատ ընդհանուր էլ կֆռա։ Հոպա։ Ու արդեն կսկսեմ գդալով խառնել իրար։ Ինձ թվում է արդեն չէ։ Չէ, երեխեք ջան, չի լինում։ Դրա համար չեմ բան անում էլի ես։ Ֆռացող միքսերները չեմ վստահում։ Շաքարավազն ու ձուն դեղնուցը այնքան պտի հարես, որ ինքը սպիտակի, գույնը սպիտակի ու մեջը շաքար չլինի, բայց հիմա սրա մեջ համ գույնն է դեղին, համ շաքար կա։ Դրա համար երեխեք ջան, ստիպված մի քիչ էլ ձեռքով կմիքսերեմ իրան ու արդեն կխառնեմ։ Խառնելու պահը ցույց կտամ, որովհետև գդալ-գդալ պիտի լցնես սպիտակուցը դեղնուցի վրա ու մի ուղղությամբ պիտի իրան խառնես, որպեսզի ինքը չփչանա խմորը։ Չէ, երեխեք ջան, ես ոնց տեսնում եմ, ես պիտի ինձ միքսեր առնեմ պրոֆեսիոնալ։ Չէ, ինչ եղավ։ Երեխեք, ես ոնց դնեմ, որ ասում եք չի երևում։ Սենց իրան գդալ-գդալ պիտի լցնենք ու մի ուղղության վրա այսենց պիտի խառնենք դրա։ Այ այսենց։ Այ այսենց։ Տեսեք, ինքը հələ բեզեն շատ պինդ է։ Այսպես գդալ-գդալ լցրեք, խառնեք երեխեք ջան։ Այնքան երևի թե ցույց չտամ, որովհետև մի քիչ ջանջալ կլինի վիդեոս, վլոգս։ Այսպես լցնում եք այնքան տենց գդալ-գդալ, մինչև ինքը վերջանում է։ Խառնում եք ու արդեն ալյուրի լցնելու պահը, խառնելու պահը նորից կմիացնեմ, ձեզ ցույց կտամ, թե ոնց է լինում, որպեսզի դուք ամեն ինչ տեղը տեղին իմանաք։ Վերջ։ Երեխեք, նայեք, դեղնուցն ու սպիտակուցը որ խառնել եմ իրար, նայեք։ Այ այսպես ինքը զանգված ստացվեց։ Ու հիմա պիտի լցնենք ալյուրը։ Всё. Երեխեք, մոռացել էի ասեմ, որ կաթան պիտի, եթե ուզում եք, ֆոլգայով կարող եք փաթաթել, որովհետև ֆոլգան տաքությունը հավասար պահում է, ինքը բիսկվիտը բարձրանալուց ինքը հավասարաչափ բարձրացնում է։ Դրա համար ֆոլգայը պատում եմ կաթան ու նոր ուղարկում եմ ջեռոց։ Գնացինք։ Իրան պետք չի ոչ ուղիղացնել, ոչ մի բան։ Դուք իրան լցնում եք մենակ խմորը, երեխեք ջան։ Մի հատ սենց կաստրյուլան խփում եք սեղանին, ինքը արդեն իր տեսքը ստանում է, հավասարաչափ ուղղվում է ու կարողանում է հավասարվի առանց ձեր օգնության։ Հայաստանում որ թխում էինք, գազի վրա էինք թխում ու պարտադիր կաստրյուլայի կողքը, կաթսայի կողքը այս խմորից մի քիչ քսում էինք ու բերանը փակում էինք իրա, բարձ էինք դնում վրեն, ադյալ, սրբիչ, մի խոսքով ամեն ինչ, որ օդ չխաղար։ Ու երբ դրսի այդ զանգվածը տեսնում ենք, որ արդեն ինքը եփել է, ուրեմն վերջ, խմորեղենը պատրաստ է, բայց հետ էլ հոտը, անեն ծանուշ հոտ ան գնում տունը։ Հենց այդ հոտն ու գույնը տեսնում էինք կաթսայի վրա, որ արդեն եփված է, ուրեմն ներսինն էլ է եփված, վсё, անջատում ենք, թողում էինք մի քիչ տենց, նոր հետո բերանը բացում էինք, որ ինքը չնստի։ Բայց հիմա ստեղ որ ջեռոցի մեջ ենք դնում, Պետք չի բերանը ծածկել, վրան ինչ-որ բան քսել։ Всё։ Всё, երեխեք ջան։ Խմորը պատրաստ է, ինքը գնաց ջեռոց։ Վերջ։ Սպասենք մինչև եփի վերջանա, նոր կմիանանք նորից։ Գնացինք։ Ոնց տենում եք, երեխեք ջան, ես խմորեղենը անջատեցի ու հիմա գնում եմ քայլելով խանութ։ Գնամ խանութ, մինչև ես մտնեմ, մի քանի բան վերցնեմ, Սերոժը կգա աշխատանքից, որովհետև գնացել է, որ Վիկուշին վերցնի, նոր գա։ Դրա համար մինչև իրանք հասնեն, արդեն ուշ կլինի։ Հիմա ես գնամ խանութ, ինձ ինչ պետք է վերցնեմ, որ խանութը չփակվի, մինչև Սերոժեն կհասնեն, ինձ կդիմավորեն։ Նենց որ ասեցի, ասեմ ուր եմ գնում, ինչ եմ անում։ Հետո հետ կգամ, արդեն գնումներս ցույց կտամ, ինչ գնեցի, ինչ թողեցի, քիչ բան պիտի վերցնեմ, մի երկու բան, որովհետև այս խանութից էլ առևտուր չենք անում հիմնականում, ուրիշ խանութից ենք առնում։ Վռազ ժամանակ լավ է, իջնում ենք, վերցնում ենք։ Հիմա մի երկու բան ենք վերցնելու, շատ չէ, մինչև վաղը գնանք գնումների, որովհետև вообще չի ստացվում։ Տեսնում եք, даже գնումների չենք հասցնում գնանք։ Սերոժը շատ ուշ է գալի, մի խոսքով։ Հիմա մտնեմ այս խանութ, այդ մի երկու բանը վերցնեմ, գնամ տուն, որպեսզի արդեն խմորեղենից կրեմ, մրեմ, նանեմ, այդպես էլի։ Մեր մոտ էլ բոլորը դրսերն են, իրանց հավեսով, այդպես։ Գնացինք։ Հոլա։ Ատենց երեխեք ջան, ես արդեն հասա մեր խանութ, անջատեմ ու մտնեմ։ Դե ինչ երեխեք ջան, մենք արդեն հասանք տուն։ Դուր տեղս տոպրակները։ Հիմա ցույց տամ, թե ինչ եմ արել, արագ-արագ, որովհետև հիմա պիտի հաց սարքեմ։ Հո, սպասի տղաս։ Վերցրել եմ մի պաշկա նորից էլի ֆունչոսա, երեխեք ջան, որովհետև այսօր մեր Հասոյում Արգուշի հետ էի խոսում, Հայաստան անունը տվեցին, հիշեցի, ասի լավ, սպասի վերցնեմ։ Վերցրել եմ մի կապ սպիտակ գլուխ սոխ, երեխեք ջան, էս նորոյի, բացի դուռը, էս նորոյի պաղպաղակն ա, էս Ֆիլադելֆիա պանիրն ա քսովի, էս միս բանն ա, սալմոնն ա, որ հիմա սրանով պիտի ուտելիք պատրաստեմ, մի սպանախ, երկու հատ, եկա այդ կնիկը։ Հա? Եկա։ Չէ, Խուլիկը զանգի ինձի։ Երկու հատ բուրատա պանիր եմ վերցրել, որ սալաթի համար, չէ, ու այսպես, պրիվետ կյանք։ Բարի եկա բոլորիս։ Մածուն երկու տուփ։ Ասենք գնացել է հաց ուտելու։ Գա զանգի իրան, որ ինձի զանգեն, որ իշտեմ հաստաները տեղափոխեն։ Սոխ վերցրել ենք նորոյին, երեխեք ջան։ Վեր տղես տոպրակը։ Ինչ ես մեզ հաճապուրի ուտեմ մինչև Այս Վիկա, սա բերել։ Ու մոտը դառնայի, ավել։ Ես էլ ասում եմ, դες խանութից ես բան չեմ առել։ Երեխեք ջան։ Ատամի մածուկ, 3-4 հատ սալոր, Վիտամին չէ դա։ 3 հատ պամիդոր Սերոժին, էս նորոն ա վերցրել, ասեցի սին սալ նորո։ Նա Juana. Սին, կոմ սալ։ Չունի սալ։ Կարմիր սոխ երեխեք ջան, որովհետև վաղը արդեն պիտի 7 հատ ձու ներկեմ։ Դու դիտ ավել ես։ Այո, 7 հատ ձու ներկեմ, սոխի կլեպներով, որ ինքը Բայց էս կլինի։ հա, ունես գույն կտա։ Մեկ էլ մի տուփ լիմոն։ Էն մեկն էլ տուր տղես։ Էն մի տոպրակն էլ տուր կյանքը։ Իդի պես ամ։ Էսա պես անում չո։ Հա։ Վերցրել եմ երկու հատ։ Սրան ինչ էին ասում, ասերգասին ինչ էին ասում։ Մի րոպե, ճավիկ, լավ, երեխեք։ Երկեսի նորոն վերցրել Ես այջան։ հիմա ճավիկի ախորժակ ունեի։ Ճավիկի, ճավիկ անե։ Մոշեմ արագին։ Չէ, որ մեկ էլ 4 հատ լուբինա ձուկ երեխեք ջան, որովհետև Բա որը կարմիր չես աղել։ Ինչ կարմիր։ Ասի կարմիր ձուկով մի սարքեր։ Չէ, լուբինա։ Դորադա ունեմ երկու հատ։ Բայց էդ Հիմա ինչ պիտի սարքես, ինչ Հա, ես անում։ էդի հետ ա դրել եմ, հեսա կսարքեմ, էդ էլ հեսա ցույց կտամ երեխեք ջան։ Մամա, Հավեսով ու սիրուն բան ա լինում ու շատ համեղ։ Էսի բան։ Ինչ է։ Էսի բան։ Էդի դիր մարազիկ են։ Լավ, մի հատ սրանք սենց դնեմ այս կոմի վրա, ժողովուրդ ջան։ Որովհետև Սերոժն արդեն շատ սոված ա։ Ես եմ։ Ինքը էս մի շաբաթը որոշել ա միս չուտի, դրա համար սենց ստացվեց։ Հիմա ես անջատեմ։ Բուրում չեմ անում։ Այո, հիմա ես անջատեմ, մի հատ շուշուտ սրանք տեղավորեմ, արդեն բլյուդը սարքելուց կմիացնեմ։ Լավ, երեխեք ջան։ Հա, արև, Նորից հա։ ողջույն բոլորիս։ Կայք, սրա բերանը կբացես մի քիչ։ Հաստատ։ Հա։ Երեխեք ջան։ Երբ է նույն Էսի 20 րոպեից, 15 րոպեից ինքը պատրաստ ա։ Ես էլ եմ էդ ասում եմ, ինձ մոտավորապես։ Սան տեղ չունի բացելու։ Ունի ջան, ջան։ Երեխեք ջան, բացում ենք մեր խմորը, վրան քսում ենք մեր պանիրը։ Ճիշտ ես անում, բայց սա տեղ էլ չգտամ ես բացելու։ Ջան, գտար։ Չէ։ Չէ, լավ էսա։ Ոչ եղունգ ունենք, ոչ աշկն էս ա տեղում։ Լավ, թող ես էսա Ոչ կբացեմ։ տեղում, էսի դանակը մի բացենք, ապեր։ Անգեր։ Նա դանակ դու բացեմ։ Էդ ո՞վ արավ քեզի։ Ոչ մեկ, ինքն ա բիզնես անում։ Էդ ի՞նչ բիզնես անում։ Իրա կարթերը, որը որ նույնն է, Los repetidos, los que no nos hacen falta, pues lo pongo un solo y pues luego lo vendo por 50 céntimos. հասկացար։ Հա, էսի ծախում ես 50 կոպեկ։ Հա, բացած ա։ Հա։ Չես հասկանում ինչ հա, ասում։ հասկացա։ Հա, մոռացա, ես մտածա բան, 1 եվրո առը, կես գնով ծախում ա։ Չէ, Porque están abiertos. Բայց ով կառնի։ Հասկացանք, լավ, բիզնեսը հասկացանք։ հա։ Ես էլ սկզբից չհասկացա, ասի չհասկացա, այդ խես կես գնով ծախում։ Չէ, ապա դա Ասում եմ, մամա, բացած ա։ Բացած ա ու խոսքի օրինակ հիմա իրանց մոտ էլ այդ նույն բանը կրկնվում։ Հա։ Ջոգի իրենք։ Հələ որ որ առնեն, Էլի հավատա որ հավատա որ շուտ մի հավատա հələ։ Էլի շնորհակալ կլինենք, չէ՞։ Հա։ Էդի ո՞րը վիտամինը բիզնես անես ապեր։ Դպրոցը։ Բերեմ 50 կոպեկ sense գրած տիպը կպցնես վրան, 50 céntimos ծախես։ Հա, tráeme 50. Վաղը որ գնամ խանութ հիշեցրա բերեմ։ Ինչ տղեր ինչերը։ Բիզնես են անում։ Y tengo la caja en mi cuarto. Նա հիմա ստե կպցրած գրածա 1 եվրո, ուրա դի Հա։ գրած եմ ստե 1 եվրո։ Հեսա։ 1 եվրո ա գրած։ Հա։ Մենք սրա վրա կպցնում ենք 50 կոպեկ անոթը, սենց էլի փոքր ունեմ ես։ Կպցնում ենք 50 կոպեկ ու դառնում է վաճառքի։ Բայց ասա որ երեխես լավ ա մտածել։ Ուզում ասի, ուզում ես ասել որ շատ խելացի է, չէ՞։ Պապային ա գցե բիզնեսում։ Բիզնեսմեն մամային ա գցե։ Պապային, պապային։ Պապան այնքան հոգնած ա, որ էլ ոչ մի բիզնեսի մասին չի ուզում մտածի։ Всё։ Դաժե պաշկեն։ Այո, իմ երեխան դաժե պաշկեն էլ ունի։ Դի գնացել ա բան, իրա կասի մեջից փորն հատլա 50 հատ տվել, պաշկեն որ տվել։ Չէ, սրա տվել։ Անցած տարի կասը սա ցբխեց։ Էս կարթերի վրա։ Կարթերի վրա։ Մեր հայ էլի խանութ ունեն, ասում է, նորայրը շատ լավ տղաս։ Օրը 25 եվրոյի կարթ առնում է։ Կարթ առնում։ El qué? Կյանք, այդքան է դու որ դու բացել։ Հա, լրիվ պիտի շարեմ, կյանք։ Իրա վender. Կյանք, հայրը խոսալ, իսպաներեն չեմ հասկանում։ Հələ հայրեն ասա։ Չգիտեմ ոնց ասում։ Ինչ ես ասում, ասա տենամ։ No sé cómo decirlo. Հա, դու ասա իսպաներեն, ես ասեմ, որ դու սովորես։ Ya no quiero hablar. Հասկացանք, լավ, սա ինչ ա, որ պատրաստում ես քրեսի։ Նոր եկավ իր կարթերով, սա խառնեց իրար։ Հա, ոչինչ։ Կյանք, էսի ես տեսել եմ Instagram-ում։ Ու իմ դուրը շատ եկավ իրա այդ տեսքը, համը, այդ մարդն էդ հովեսով էր ուտում այդ խոհարարը։ Կավա ուտելու հեչ, ուտելու բան։ Իա, ով ասեց։ Կավա շատ է սկսել, սա Ոչ։ հարյուր է։ Ինչե։ Նամանավանդ- Դուխովկետ մի ասա թո տականալու։ Նամանավանդ որ բանա, Միացավ, թե ոնց։ Կյանք, գնա անձեռնոցիկ կա, կարաս սրբվես, ոսկի։ Կյանք, եթե դու չնստես իմ շնչին։ Դե հիմա դու չգիտես, որ սոված ենք։ Նանի, նանի, հարցում ես։ Всё։ Հա, այս ձուկը չուներ, առար նայ։ Այո։ Ձուկս պրծել էր։ Դրա համար ուշացա։ Մոտիկը, մոտիկը։ Ավոկադո առել ես։ Չէ, հեչ լավը չէր ավոկադոն։ Հա։ Այն պնդերից էր, որը որ սալատ չէր լինում։ Էդի մնաց վաղը այն խանութը։ Նենց որ սիրուն ջան։ Հա։ Զվի ձաձե հետ խոսացել եմ, ոնց էլ ելնի կբռնցնենք, ձուն կվեկալենք։ Սպիտակ։ Ուզում եմ վաղը գնամ կրեատիվո։ Կյանք, վաղը մենք կրեատիվո չենք կարա Այն գնանք։ Ջիմին էլ չի վեկալեմ, հեռախոսը, որ տենամ վաղը ես գնում եմ գործի, թե գործից փախնում եմ։ Ո՞նց է Ջիմին հեռախոսը չի վերցնում։ Ասում ուր ես, ասաց երեխան տարել եմ բան, գազանանոց։ Հա, դե Մադրիդ է, էլի դե համբերել է։ Իրանց ավտոյով գնացել են։ Հա, դե։ Բայց Մադրիդ չեն գնացել, ես իմ որդ են գնացել, ասեց։ Գազանանոց էլ որդ է գալիս։ Դե մի հատ նկար է ուղարկել, գազանի կողմ է, շատ։ Գազանանոց նկար է ուղարկել, գազանի կողմ է։ Սա էլ սպես։ Ջիմի, Ջիմի, երեխեք, որ Սերոժը չի ասում Ջիմի, ես վատանում Լիլո, եմ։ հա, Լիլոյի զին բանն են։ Լիլոյում էլ կա։ Լիլոն ո՞րն է, կյանքս։ Լիլոյում որ գնացիք, Վիկա ինգերի որ մնում է։ Որտե՞ղ է կարծեմ։ Մի քիչ են կողմ, էլի կներես, այդանից են կողմ։ Որ գնացիք դուռը առաք, դռները որ առնեիք մեր։ Հա։ Այդ գյուղից մի քիչ են կողմ։ Մի այդքան էլ այդտեղ այդ Լիլոն է։ Հա։ Մեր Մադրիդի տղաս որ եկում ենք, գրած է Լիլո։ Լիլո։ Հա։ Խոսքի Կուենկայից որ Մադրիդի տղասով ես գալի, այդ Լիլոյի մեջով ես գալը, կողով ես գալը։ Հասկացանք, հասկացանք։ Ջոգիր են։ Հա, այո, այո։ Էդի իրանք նոր հայտնաբերեցին։ Այսքան տարես մնում էին, չգիտեին, Մենք ոնց չգիտենք, որ այդտեղ գազանանոց կա։ Էդի հիմա բանի պես պիտի փաթաթես։ Այո։ Շուշի։ Շուշի գորդիկն էլ ուզինք։ Չենք ուզե։ Չենք ուզե։ Չէ, կյանքս։ Ուզել եք Ոչ, ես Շուշի սարքի ենք ուտում։ Հա, ես անհամբեր դրան եմ սպասում։ Նամանավանդ որ Ռիմն այսօր ասեց, «Էս մենք սուշի ուտելու», вообще։ Ո՞ր է։ Տոմեյոսը։ Հա, Տոմեյոսը շուշի Հա։ տեղ է։ Մոլորած։ Вообще ախորժակս քաշեց։ Վաղը հիմա Ալկազարում չկա շուշի տեղ։ Կա, չկա։ Եթանք շուշի ուտենք, հետո էլ եթանք կինո։ Տղեկ չի ուտում շուշի։ Չէ։ Ինքը շուշի մեջի շուշեն ուտի։ Նամներ։ Ու էսի հիմա ինչ։ Կտրես խորովածի շշի վրա շարես։ Չգում եք Սերոժը որ սովածանում ինչքան ա խոսում երեխեք։ Զգում եք դուք։ Կամ պիտի խոսամ, կամ պիտի ուտեմ։ Արդեն երկու հատ խաչապուրի կերա։ Այնքան կվրազացնես, ես հեսա կմոռանամ, մի հատիկ ձու տուր։ Այդ դրա մեջ դու եմ թե։ Վրան։ Ա։ Կողը ձված եղալ են, ձուն Դե կուտեմ մինչև ինչ։ սրի։ Էդի ինչ է լավ ընկեր։ Էդ էլ ծորկած բանել դիլեցես։ Հեսա գլուխս կֆռա կընկնեմ երեխեք։ Չէ, զուտ հետաքրքրության համար եմ հարցնում։ Հա, բրի հուսես։ Հայա բրես։ Հիմա որ հուսված չտայ, ինչ կլինի։ Դրա բարձ գործողություն ա, ընկեր։ Հանգիստ, հանգիստ, հանգիստ հուսի։ Հուսել եմ չի ստացվում, հանգիստ հուսել է։ Դու շնչից նստած ես մի այլ կարգ էլ, ոնց հուսեմ ես էսի։ Բռնեմ այդ համար գինի բացեմ, խմեմ։ Տեսան էլ կդի կրծրան, եթե որ տենց է։ Էդյանը պետք չի կդեր կռացնել։ Հեսա ես էսի դնում եմ։ Հենց էս իրանով է դնել։ Չէ, դուրս է իրա, լավ է, չի, բարակ է։ Հա։ Այո։ Նա տեսակի թուղթը որ օգնես բռնես, ապրես դու։ Բո։ Ու հիմա իրա վրա կլցնեմ չիայի սերմերը ու կսկսեմ ձու։ Ա, չմոռանաս։ Չէ, պիտի պարտադիր է։ Սպիտակոցն էլ հետ է։ Հա։ Շուտ գցեմ, որ չիա կրսնեմ։ Այսօր այնքան աշխատեցին, ձերը ժամացույցը զարակեր են բրծել։ Հա, բա բրասե՞տ է դու։ Արե, հոպ, պահկված է։ Փաստորեն խուլին գտավ, հա, դրան։ Հա, ունը իրանք համաներ ոչ չունեց հատկանը։ Նեն հարևանը տեսա, ասում է, բեսին ասա։ Ես էլ մացա իրանց նա զարմացա, բայց ես ճիշտ զանգ էի տվել։ Ես գիտեի, չէ, դու ումն ա։ Ինքան որ ինքը տունը չէր։ Լավ կսինգերը դուք վրա։ Այդ մի զուն ջարդեցի, որ մի քիչ բան կսե։ Բայց զուգի վրա պիտի չքսվի, կյանք ջան։ Զուգի վրա քսեմ ինչ ելնի։ Դո թող ծախ տեղը տեղի։ Ծված է գլի։ Հա, լավ։ Եթե քսում որ կարմրի։ Եթե թափի կողը թող ծված է գլի։ Սա թող մնա ստեղ։ Այստեղ վերցնենք չիան։ Adios։ Դուք հեսա կտենաք ինչ է դե վրա ալնում։ Մոտիկ ասում աշխատանքը մանրակրկիտ դիտելու համար։ Всё։ Արագ։ Բան չես լսնում վրա։ Չէ, կյանքը։ Արագ եւ որակով երեխեք ջան, միս ունեմ որակով, գնաց եւ բերում։ Վերջ։ Всё։ Հիմա խմորեղենը ցույց տամ ձեզ։ Մի րոպե սրանք վերցնեմ։ Հատապտուղներս վաղը կառնենք Մերկադոնայից։ Որպեսզի խմորեղենս հատապտուղներով լինի։ Թերթի վրիկ նկարները։ Այո, հոկտեմբերանից ենք։ Մարդիկ պիտի իմանան, թե չէ կյանքս։ Կարող է համ տված լինի։ Կարող է։ Հեսա ուտելուց կտենանք։ Տեսականին ինքը։ Չէ, երեխեք ջան։ Ես ասեցի, չէ, քանի ձվանոց, որ ես խմորեղեն անում եմ, այդքան ձվան, այդքան էլ թուղթ եմ դնում իրա տակ, ինքը չվառվի։ Չգիտեմ, այտենց գիտեմ, այտենց մաման անում էր, ես էլ այտենց սովորել եմ։ Եթե նոր միացավ ընկեր։ Օջեք, եւ ասա։ Սոված մնացինք այսօր։ Մաման այտենց անում էր, ես էլ այտենց սովորել եմ։ Երեխեք։ Հիմա սենց ուտելու ենք, թե բնեն բան է սկսելու։ Մեջը կիսում ենք, կրեմ ենք անում, բան ենք անում։ Ա, շատ այդ լիք բաներ չլցես, էլի։ Հատապտուղ։ Չէ, ան ինչա, որ ջրիկ չեմ սիրում։ Չէ, ջրիկ չեմ անի, այնքան որ մի թեթև Էն կաթով որ չեմ վանիա եք, որ լցան, ինչ եք լցում Հա, են։ խմիչքով։ Հա, չէ։ Չէ, մենակ կաթով եմ անելու այս անգամ, շատ լավ անում ու շատ բան, փափուկոտ։ Շատ փափուկ Դառնում է չէ։ Մագդալենա, այն Մագդալենան Հա, չէ, չեմ չէ, սիրում։ Всё։ Երեխեք Նենց որ եթե տենց սարքեցիր, ես կոֆես քրաժարվեմ։ Ես էլ խմորեղ են։ Ցույց կանեմ, Всё։ բուն կանեմ։ 6 ձվանոց։ Всё, տեսա՞ք։ 12 ձվանի չկա։ Կա, 10 կա, կա։ Ախե չես սարք այդքան շատ։ Դե ինչ ենք անում ոյ։ Ահա։ Всё, սա էլ էսպես երեխեք ջան։ Հիմա Նժարունի անջատեմ։ կթե չես հավաքել։ Գրտնակը, կամերան անջատեմ գրտնակով իրար լարենք։ Հիմա անջատեմ երեխեք ջան, ստեղ մի հատ սրբեմ հավաքեմ, հացը դնեմ, որպեսզի հաց ուտենք, հետո կմիացնեմ, եթե այսօր ժամանակ ունեցա այդ ամեն, չէ, այսօր չեմ անի, ինքը կմնա վաղը։ Ես հեսա բերում եմ գինի բացեմ խմեմ սպիտակ։ Դե որ գինին էլ խմեցի, էլ քո տորթը չեմ ավիրելու երեխեք ջան, ստիպված պիտի մնա վաղը։ Կսարքես, կսարքես, եթե կսարքես, հեն էլ կսարքես։ Չեմ կարա, որ խմեցի։ Հա մի բաժակ բան եմ խմելու, կարող գիտես քեֆ ենք անելու։ Դե գնա բեր։ Գնա բեր, ես էլ ստե հեսա սեղան դրեմ։ Դե անջատեմ գնամ։ Կյանք ջան։ Քեֆ ենք անում, լավ ենք Ինչ ենք անում, քեֆ ենք անում։ Այ մամա ջան։ Դե որ ուտելիք չկա, մենք խմելիքով բավարարվում ենք։ Էսի ոնց է։ Չէ, պետք չէ էսի կդրեմ ձեր։ Չէ, պետք է։ Ցելոֆան այնքան հաստ էր։ Պերֆեկտ։ Ջավիան են։ Ահա։ Ջիմին եկա։ Ջիմի, Ջիմի։ Հա, չէ, մեր աշխատողանը Ջիմի է, երեխեք ջան։ Երկացնում ենք, Ջիմի, Ջիմի, հաչա, հաչա։ Այ, հա, բեր, երբ քեզ հարմար ա, դու զանգի, մենակ զանգի, խոսանք, դրանք ինչ կա, չկա, այսօր գործից փախա, չեկավ աղշատեր։ Քաչալը հերը դա։ Արեսի գինի ա, թե ինչ անգերլա։ Կյանք, ես ինչ ես բացել։ Հələ։ Կուլ, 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 կուլ։ Այո։ Թող հələ։ Արտոնսները Պարսի Արմենտը։ Ինքը լավն անգեր ջան։ Շատ լավն է։ Մատուխով։ Ինքը լավ գինի ա։ Խմում ես ու հարբում ես։ Հա, հոտ է Հոտն էլ է շատ լավ անգեր։ Ոյ, էսով ա բերե մեզի։ Չեմ անում։ Ասենք դու թազա բերել։ Հայտարարություն։ Ով բերել ա, թող էլի բերի։ Երեխեք, էսի Բայց մերոն երկու մանենք նոր։ Էսի հալա մի հատ մոտ։ Էսի մերոնցական ա եղել բերողը։ Նենց որ դուք սաղդ նայում եք վլոգը։ Քաղցր ա։ Հա։ Չէ, լավ, պետք չի, մի բերել։ Չէ, քաղցր ա։ Հա, էսի թող մնա, բա հաց կսարքենք։ Հիմա է։ Ինքը սիրուն նկարված է։ Հա։ Մեր Յուգոյին հալալ չի ինքը։ Այ մարդ բերե, որ ասում ա, փորձած տանը անփորձ մածուն հետ մի փոխի, մի մերնա։ Էսի գնաց պատմության գիրքը։ Մա պանի բան դնեմ, որ ուտես։ Չեմ կարծում։ Չէ։ Էս ռայ չաչա դնեմ բան, մայոնեզ։ Է, մայոնեզ ուզում ես։ Մայոնեզ։ Հա։ Դե всё։ Ես ու մայոնեզն ու մենք իրար չենք խոսում դեռ։ Է, դա է։ Ինչ արեց էսի։ Տուրանը։ Լավ չէր պռոկեն արանք բանը։ Բացենք վերդար։ Բայց վատը չէ գինին, լավն է, ինձ։ Պրոստը քաղցր, դու Լավ է։ քաղցին սովոր չես։ Ես քաղցր չեմ սիրում։ Բայց գրադուզն էլ է լավ, է, 6.5։ Դա, կյանքս, սա 7 կլինի մոտեցում։ Ես լավ հոգնած եմ, նենց որ հեսա մի քիչ ուտում եմ, մի քիչ քնում եմ։ Ուզում ասի, երեխեք ջան, որ Կյանք, էսա 11.30 է, խնդրեմ։ Հա։ Բայց զգում եք երեխեք, ինքը նախօրոք արդեն զգուշացնում է, որ լավ հոգնած է, խմել է, կարող է հանկարծ հարբի, էդի հոգնածության պահով է։ Արի, հա։ Գիտես, այսօր ինչքան մեկը գործ եմ արել, ջան։ Կամերաներից հանեմ, տեսնեմ վիդեոները։ Չէ, պետք չի, լավ ես, հավատում եմ։ Տես դառը գինի։ Ա, գինի եմ ասել, էլի։ Ինչ է, լավ, ինձ մա բարի խոսի թե շուշուտ էլ եւ Իդի, ուդի, ուդի, ուդի։ Հասկացա՞։ Չիներն է։ Դա պետք է երեկոներով բարի։ Շատ չխմեմ, շատ չհարբեմ, գործ կանելով։ Այսօր վլոգ գցենք, չենք գցել։ Ձեր կենաց երեխեք ջան, մեր հետ միասին։ Գնացինք։ Էլ չուտես ոչ մի բան։ Ոչ ուտում եմ, ոչ էլ խմում, всё։ Всё։ Թարգում եմ, սա։ Վերջ։ Այնպես որ երեխեք ջան։ Կմիանանք մի քիչ անց։ Հա։ Ես էլ բա որոշել էի վաղը ֆունչոսա սարքի, ռակի պոչի։ Սարքի, սարքի։ Այդ ապերը արդեն խաբարեց, որ վաղը գա գործի։ Հա։ Ես որ ես եմ, որ ոնց գցում որ մնամ, եթե առավոտ ոչ մի բան չփոփոխվի, վաղը ես ոչ միտեղ չեմ էլ։ Գնում ենք առևտուր անենք գանք, որովհետև այսօր չարեցինք, չհասցրեցինք։ Ես ասեցի հետևորդներիս, խոսալով գնացի Արամաս, ասեցի, որ գնում եմ անհրաժեշտ ամենակիչ բաները վերցնեմ, որ վաղը գնան գնումները։ Այդպես է։ Ոչ զայրատ կանեի, ոչ բենզին, որ արագ քշեցին, բենզինը համեց։ Դրածա, որ 120 կիլոմետրից, всё, բանա։ Կայնում ես կյանք։ Չէ, 120 կիլոմետրից, արդեն որ 120 կիլոմետր ունես քշելու, ինքը սինյալ ա միանում, ասում է բանը, Տիրություն բենզին պրծնելու վրա առաջի բանը գտի, Բենզակալոնքի գտի, քեզի գցի տես։ Լիցքակայանը, լիցքավորման կայանը գտի ու կանգնի։ Ասեմ լավ հիմա ոսկի 50 կիլոմետր ա, քշեմ էլի։ Հասամ Ալկազար, вообще կարմիր լույս, էլի դեղին էր, вообще կարմիր։ բանն էլ զապրավ բան զարյադկեն էլ 25%-ը մարդը ավարիոն է միացել, բան որ անպայման գնա զապրավկա էլի։ Խեղճարտուն զարմացել է եւ ինգել է ցնցումների մեջ։ Գնամ 20 եվրո լցեմ, որտեվ բեզակալոնքից չեմ օգտվում, ես մեր մոտի։ Ասել է, այս ինչ ա պատահել, տերս ուր ա, այս ավտոն աչքիս ուրիշ մարդ ա քշեմ, տերս չի թողում այդ օրն ընկնի։ Ռիսկավորեցինք։ Բայց ձկան հոտը հələ մի հատ ա։ Ձկան դե բանի, այդ ձուկիկի հոտն ա գալի։ Հա, այդ եմ ասում, ձկան հոտը հələ քաշի։ Թե չես առնում։ Մի փոքր առնում, որ ասացիր առամ, բայց լուսամուտը որ բաց ես, թող ինքը վռած Դե լավ ա, կլանում տանում ա հոտը։ Այսօր առավոտ մտա Լիլիթ հետ Լենան ռակի պոչեր էր ժարի, դե վայ ինչ հոտ էր ընկել։ Ինչի հավեսով ուտում ենք։ Հա, ուտելու ուտում ենք, բայց հետո որ դու չես արածնում, մտնում ես հոտ ընկնում ա քիթդ, վատանում ես։ Էդ էլ է տենց։ Բա երեխեք ջան, էդ էլ այդպես։ Հարց էիք տալիս, Ֆլորան էր ոնց որ թե Լորան էր հարցեր տվել, Քրիստինե ջան, երեխեքդ ինչ են սովորում։ Էդի շուտ վա հարց։ Չէ, անցած վլոգն էր, թե նախանցած։ Երեխեք ջան, մեծ աղջիկը սովորում է տուրիզմ։ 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 Ամեն Տուրիստական։ Տուրիզմի մեջ ինչ մտնում է ինքը։ Հա։ Ամեն ինչ։ Ամեն ինչ ներառված է դրա մեջ։ Ինքը կարա աշխատի խոսքի Ղեկավարի տուրիստական գործակալություն։ Իր անձնական գործակալությունը կարա բացի, կարա ինքը աշխատի դեսպանատներում, ինքը կարա աշխատի օդանավակայաններում, ինքը կարա աշխատի տուրիստական գործակալություններում։ Մի խոսքով, մեծ աղջիկը սովորում Ինչը վերաբերում է տուրիստին, մի րոպե տղես, ինքը այդ ամեն ինչը կարա անի։ Կարա անձ Իսկ փոքր աղջիկս, որ հարցնում եք վարձով ա բան ինչ ա սովորում, իսկ փոքրս, Վիկուշս սովորում ա շտապօգնության մեքենայի քույր։ Ինքը հիվանդանոցի քույր չի, ինքը շտապօգնության մեքենայի քույր ա։ Ինքը հիմա, որ ասում ենք, մենք պրակտիկա, ինքը գնում ա, 24 ժամ, մեկ օր 24 ժամ ա մնում այդ սկորի մեքենայի մեջ, մի օր հանգստանում ա, հաջորդ օրը 12 ժամ ա մնում այդ սկորի մեքենայի մեջ։ Դե սկորի մեքենայի մեջ ասելով, այնտեղ բան կա, տեղ կա։ Տեղ կա, սենյակ կա, բան կա, իրանց տրամադրում են, որ իրանք Սոսի տեղ, ես հանգստանան, սոս եմ ասում։ Առաջ որովհետև կարող դու սկորի կանչես, ու իրանք էլ էթան, սկորին էլ էթա։ Հա, որտեվ, հա, Օրինակ, ես շինարարություն որ աշխատել եմ, մեր մոտ մի երկու անգամ տենց դեպք ա ելել, առաջ վախտել է, առաջինը սոսն ա տեղ ասել։ Հա։ Արեն եկել ա գալի, կանչը ընդունում են գալիս է։ Հա, թաղային բժիշկը գալիս է, մինչև ասենք իրանք գալիս են, կամ իրանք գալիս են, մինչև թաղային բժիշկը գալիս է։ Մի Թաղային բժիշկը ո՞րն է։ Բա մենք ստե որ բուրի համար բժիշկ կանչեցինք, համ մեր ուրխեցածին եկավ, համ Դե հիվանդանոցին։ նայած Բա տեղերում, դե նայած դեպքերում։ Դա տենց երեխեք ջան, մեր երկու երեխեքը սովորում են։ Ապա դու հիմա հաց ես ուտում, թե մառել։ Արդեն իմացաք որտեղ։ Մի թողեք պրծնեմ։ Չէ։ Արդեն իմացաք երեխեք ջան, այս հարցին ձեր պատասխանեցի։ Վիկան այնտեղ կմնա վարձով մինչև մայիսի վերջ, հունիսի սկիզբ, իսկ Սոնան դեռ երկար կմնա այդ վարձով տեղը, որովհետև այդ կապ չունի, ինքը այս տարի ավարտում է, բայց ինքը այնտեղ աշխատում է արդեն հյուրանոցում։ Ժամանակավոր աշխատում է, Հա։ որովհետև ինքը չի ուզում հյուրանոցում աշխատի, ինքը Մշտական, ուզում է իր ինքը ուզում է իր բիզնեսն ունենա, բայց բոլոր դեպքերում, Դրա համար հələ շուտ է, որովհետև շատ հարցեր մեծ կան։ գումարների հետ է կապված։ Հենց Տենց որ ուզում է երեխեք կան։ ինքը իրանով առաջ գնա, Դրա համար հիմա որոշել է ինքը մի քիչ աշխատի ուրիշ տեղերում։ Հացիկը կարմր ա։ Հա։ Հա, տենց, Վիկան էլ, Հա, տենց։ Վիկային էլ ուղարկեցինք վարձով գնա, որովհետև ճիշտ ամեն օր ժամը 6-ին մենք կարող ենք տանենք, ամեն օր չէ, երկու օրը մեկ էր, առավոտյան պիտի տանեինք, երկրորդ օրը ղեկալ էինք, բայց որ ինքը ուզում է շարունակի, եթե արդեն մի քիչ հեռու է մեզանից, մի 100 կիլոմետր Նորից հեռու հիմա է։ էլ ուրիշ տեղ է ուզում ընդունվի։ Շարունակի այդ ուսումը ավելի բարձրագույն, պիտի գնա Սուդարյալ ու ինքն էլ մեզանից մոտավորապես մի 100 կիլոմետր հեռու է։ Հենց որ ինքն դե արդեն ուզի թե չուզի, դի վարձով մնաց։ Ստեղ ինքը ոնց որ պրակտիկա էլ ա եկալու, Մենակ մնալու պրակտիկան էլ ա ձեռք բերում, որովհետև ինքը ընդհանրապես մենակ չի մնացել։ Այս առաջի դե առաջի անգամն ա, որ Ինքը ինքը իրան, գնում ա մենակ, դրա համար տիրություն ասեցինք, անի, իր մաքրությունը, իր սնունդը, Դրա համար իր ասեցինք, ավելի ժամերը, լավ է թող մնա, գործերը, համ էլ կարգավորի։ փորձ ձեռք կբերի, համ էլ մի քիչ կսովորի, որ ինքը մեզանից առանձին ա ապրելու, որ հետո իր համար դժվար չլինի այդ հեռու տեղը գնա, մենակ մնա։ Դե բոլոր դեպքերում պիտի կարողանա կառավարի իր ֆինանսները, թե ինքը ոնց անի, ոնց չանի, որ կարողանա գոյատևի։ Հա։ Դե չեղա ձեր Դե չէ, պրակտիկա Սոնա ձեռք առաջի տարին ուղարկեցինք։ Այնքան լավ էր զգում իրան, ազնիվ խոսքը։ Լավ եք երեխեք ջան, շատ լավ է Սոնաս առաջի տարին, լավ ես կյանքես։ Դե որովհետև գիտեր թե միշտ ա տենց ելու։ Այ, այդ ալի։ Մինչև ջոկեց արդեն ուշ էր երեխեն։ Իհարկե ամեն ինչ լավ էր ցերտը, պրոստը երեխես գիտկա ուներ հավաքած գումար, բայց լիքը հավաքած գումարը հավեսով ինքը ծախսում էր։ Մինչև մենք գլխին Տունը հաց չէր սարքում։ Մինչև մենք գլխին գանք, այդ հավեսով գումարը պրծավ կրճացավ գնաց։ Իհարկե դե ինքը ջահել երեխեքի հետ է մնում տան մեջ։ Դրա համար էլ դե չէ լավ, նես չի որ երեխեք ոսկի չէր հասկանում ինչը որից է դա։ Պրոստը ընկել մեր ջրերը Պրոստը առաջի տարին էր, ոգևորվել էր, ուրախացել էր, որ Ուրախացել էր, մենակ այո։ կա, ինքնա է տիրապետում իր գումարը, ինքնա մի խոսքով ամեն ինչ անում, մտածել էր, որ այստեղ գնամ մի բան վերցնեմ, այս խանութից մի բան առնեմ, այստեղից մի բան վերցնեմ, էսի մի բան անեմ, էս կողմ, էն կողմ, մինչև Չէր այդքան մտածել։ բանը որոշեց, արեց, վերցրեց, դրեց, տեսանք, տեսանք, տեսանք։ Տեսանք, տեսանք։ Մեկ էլ տեսանք, էլ չտեսանք։ Մինչև տեսանք, արդեն ինչ էր։ Չէ, դե բոլոր դեպքերում երեխեն ոչինչ։ Կարևորը իր լավ հասկացել։ Այո, գոհ եմ, շնորհակալ եմ Աստծուց, որ ունեմ այդպիսի երեխեք։ Այդ էր իր համար փորձ էր, որ արդեն դրանց հետո ինքը հասկացավ ինչը ոնց պիտի անի, ոնց պիտի կառավարի իր ֆինանսը։ Հանը կորս։ Դու հարբեցիր արդեն։ Այ Աստված։ Բան չես նկարում ես խոսում, հա նկարես, հա պատկեր ես։ Բայց ես քեզ երբ դες չեմ ասել։ Նկարես, ասա ինձ։ Ես քեզ ես համար քո անունը տվել եմ։ Մատուրը շոկում եմ։ Դե, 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 լայք երեխեք ջան, դե հիմա ինձ նայեք ու իրան նայեք։ Դե նայեք, կարմրել է ճակատը դասպես, վառվել է, Որովհետև քամի շոկում վառեց։ ստեից տաքը փչում է։ Անդե դրսից տաքը արդեն փչում է, հա։ Ահա, զգացում ես կյանքս։ Ստեղից էլ ես մի տակն է փչում։ Հա, աչքդ մնացել է դրա վրա։ Չէ, կշտացամ արդեն։ Բայց ճիշտ ասեմ, ես եմ։ Բայց բան չենք գերել։ Ինքան նայեցին կշտացամ։ Всё։ Էդ էլ այդ բան եղա, բայց մի վրազի։ Եղել է։ Նշ չլի հումր լինի։ Չնայած ձուկիկը Ջան, եղած է, ձուկը պանիր եղած է, եղած է, պանիր հացը եղած է, եղած է։ մենակ հացը Դե պիտի քաշի, եկել, քաշի մենակ ափսեի մեջ, քաշի։ Քաշի տենանք ինչ հալնում ընկեր ջան։ Հիմա խմում ենք իրա կենացը, թե ինքն է մեր կենացը խմում։ Ոնց։ Նստում ենք իրար դիմաց, խմում ենք իրար կենաց։ Պետք է տենց սելա, հա, լմա։ Ու, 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 ու։ Վառվանք։ Հո, հո, հո։ Ինգա, դու ինչ միացար։ Վաստի տաքը քիչ էր, դու էլ այդպես միացար։ Լուրջ եմ ասում, ուժեղ տաքություն է փչում դրից։ Նստեցինք իրար դիմաց, խմեցինք իրար կենաց։ Ոչ, իսկական է։ Նման համը փորձեմ։ Բայց ասա, որ ընտիրուշկա է։ Մի քիչ ընտիրուշկայի կադրի չես եկել։ Հələ մի հատ նայեք երեխեք, մի հատ մոտիկացրեք հոտել ան երեխեք, հա։ Իհարկե ես խմորը քիչ եմ բացել, մի քիչ երկար որ բացեի։ Ավելի լավ կլիներ, բայց դե ոչինչ։ Մի րոպե։ Սենց չի։ Հա։ Խրտ, խրտ, խրտ երեխեք ջան։ Շատ խրտ, խրտ։ Ոնց որ սոված մանրուքներ են։ Նանի, նանի, վերկաս նանի։ Վերկաս նանի, աստուր մեզ։ Հələ դուք էլ ասա, մեկը։ Տաք ա, ոչ է վառվելու։ Չի։ Հոտը լավն է, հա։ Անամա համը լավ է լինում։ Ձուկիկներ կարմիր է, դառը սպիտակ։ Այդ ձուկը որ եփում ես, դառնում է սպիտակ։ Տակ, տակ, կերա՞ր։ Լավն ա։ Կարմրար, կարմր, վառար, վառար։ Վատը չի։ Պրոստը դու մի հավատա, ինչ որ ասում եմ։ Ու, ու, ու։ Լավ է, հավատում եմ։ Հավատում ես։ Հա։ Վստահում եմ ուժերից ու հավատում եմ։ Չէ, երեխեք, իրոքից համով է։ Կարակ փորձեք։ Բայց որ ասեք խոսքը, օրինակ, եսին ինչ համ ուներ։ Կարող տաք է, սպասենք սառի։ Համեն ես պիտի բանով ուտես։ Ինչով։ Սմետանով կամ մայոնեզով, իսկ դու չհրաժարվես։ Դե հանի, լավ, լբերմատե մայոնեզով փորձենք, հանի։ Բաղա լիմոնը ճզնենք ուրեմն։ Չէ։ Ուրեմն։ Մենակ մայոնեզ։ Չունե՞ բզիկով։ Չէ։ Բզիկով մայոնեզը վերջացել է։ Հələ փորձել։ Ինչ է։ Всё, էլ չեմ էլ տա։ Մայոնեզը չի օգնում չհանալուն։ Հա։ Այդ է ասում եմ։ Всё։ Մի քիչ աղիություն ունի։ Այդ ինչից է, սալոն բանից է, ցուկից է։ Մայոնեզից։ Ինչ է մայոնեզը։ Հա, դու գնա։ Ապրել ռեցեպտ ցույց տվողը։ Հա։ Խողի կենաց ինչ խմենք։ Էդի առանձին կյանք մի խառնի խալխի մարդու հետ։ Ասեն չի ուտի։ Դե լավ, ժողովուրդ ջան։ Խմենք մի քիչ անց, հա? Կոֆեի սեղանի շուրջ, թու էլի լեզուս փաթթվավ։ Սոված եմ, դրանից է։ Սեղանի կոֆեի շուրջ։ Կհանդիպենք սուրճի սեղանի շուրջ, երեխեք ջան։ Լավ էլ ասեցիր։ Կյանք, ես էլ որ խմած չեմ։ Ինչ կապ ունի խմածությունը։ Լեզուս փաթ եմ գնում, ինչ կա։ Հաց մեր կապ ունի։ Ստարս շուրջ չեմ կարող ասել։ Կյանք, սա լավ ասում ես, ջեն չես կարող ասել։ Սուրճ, սուրճ։ Ինքը ճուն չի կարող ասել։ Սուրճ է։ Լավ, երեխեք ջան, կհանդիպենք քիչ անց։ Չմոռանաք հետևել։